Ես վստահ եմ, գրեթե վստահ եմ, որ Դավիթ Խաշակյանը կշարունակի պաշտոն ավարել որպես ավականի, ես կարծում եմ ընդամենը իմ անձնական դիտարկումն է, որ Էդմոն Մարուկյանը եւ Լուսավոր Հայաստանը փորձեց տարանջատվել լույս խմբակցության երկու ավականի կին ներկայացուցիչներից, որոնք ներկայացնում են այլ կուսակցություն եւ բնականաբար նրանց որթեգրած քաղաքականությունը Երևանի ավականիում չի համընկնում Լուսավոր Հայաստանի որթեգրած քաղաքականությանը, կարծում եմ այն օր նախորդ օրվա Ասուլիսը Մարուկյանի եւ Մանե Թանդիլյանի եւ հայտարարությունները ընդամենը նպատակ ունեին հստակ տարանջատվել այդ խմբակցության երկու այլ կուսակցության անդամներից, որոնց քաղաքականությունը, ինչպես հայտարարեց Էդմոն Մարուկյանը, ըստ իրենց համակիրների ուղակի, եթե ոչ վարկաբեկում, ապա առնվազն չի սպասարկում այն քաղաքական օրակարգը, որը ունի Լուսավոր Հայաստանը։ Բավարարությունը, որ պարզապես Էդմոն Մարուկյանը վախենում է քննադատությունից։ Անկեղծ ասած, սրանք հարցեր են, որոնց պիտի պատասխանի Էդմոն Մարուկյանը, ես իմ դիտարկումը ասեցի, ես կարծում եմ ընդամենը խնդիր էր դրված տարանջատվել ավականիում լույս խմբակցության հանրապետություն կուսակցությունը ներկայացնող ավականիներից, ես վստահ եմ գրեթե, որ Դավիթ Խաշակյանը կշարունակի պաշտոնավարել իր ավականու լիազորությունները կատարել Երևանի ավականիում։